Մեր հարգելի գործընկերներին պետք չի մեզ ահազանգել, որ մենք կործանվում ենք։ Մենք դրա մասին գիտենք։ Կառավարության հերթական նիստին Փաշինյանը խոսում էր ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ մոլորակի կործանման մասին։ Ըստ վարչապետի, ամենօրյա երկիրը կործանվում է, ահազանգերը ապոկալիպտիկ մտածողության արդյունք են, մինչդեռ Հայաստանը պետք է սովորի հարմարվել անընդհատ փոփոխվող աշխարհին։ Եվ հենց այստեղ Փաշինյանի խոսքը հասնում է տիեզերական մասշտաբների։ Մենք բոլորս ապրում ենք կործանման վիճակում։ Ընդ որում ոչ միայն Հայաստանի ոչ միայն երկնային բոլոր մարմինները ապրում են, մենք հիմա ճիշտ է այս գիտելիքս չի հերիքում արագությունը ասեմ, բայց մենք մի ինչ որ բավականին մեծ արագությամբ գլորվում ենք դեպի անդունդը։ Տիեզերական կործանումների մասին երկար խոսելուց հետո կառավարությունում այնուամենայնիվ վերադարձան ավելի երկրային հարցերին, կադրային վերադասավորումներին։ Հայաստանում 10 մարզից 9 մարզպետները վերանշանակվեցին իրենց պաշտոններում, առայժմ առանց հստակության ով է լինելու Կոտայքի մարզպետը։ Իրենց պաշտոնները պահպանեցին նաև ՊԵԿ-ի, քաղաքաշինության եւ կադաստրի կոմիտեների ղեկավարները։ Իսկ ամենաուշագրավ փոփոխությունը անվտանգության խորհրդում է։ Քարտուղարի պաշտոնը ստանձնեց Ալեն Սիմոնյանը, փոխարինելով 2018 թվականից կառույցը ղեկավարած Արմեն Գրիգորյանին։ Սիմոնյանի նոր պաշտոնը, սակայն լրագրողների համար միայն կադրային փոփոխություն չէր։ Հարցեր առաջացել արդյոք Փաշինյանի եւ Սիմոնյանի հարաբերություններում լարվածություն չի եղել եւ ինչպես է վարչապետը որոշել հենց նրան վստահել անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը։ Մեր քաղաքական թիմում ես լարված հարաբերություններ չեմ ունեցել, չունեմ եւ չեմ ունենալու։ Կան աշխատանքային հարաբերություններ, այդ աշխատանքը բազում շերտերից է բաղկացած եւ դա նորմալ process է, իսկ ձեր պատկերացված լարվածությունների մասին խոսք անգամ լինել չի կարող։ Ինչ վերաբերում է Արմեն Գրիգորյանին, Փաշինյանի խոսքով նրան առաջարկել է աշխատանք վարչապետի աշխատակազմում, Գրիգորյանը սակայն դադար է խնդրել։ Կադրային փոփոխությունները սակայն դրանով չեն ավարտվում։ Ռազմական ոստիկանությունում նույնպես փոփոխություններ են սպասվում, այս անգամ բանակում հերթական մահվան դեպքի ֆոնին։ Փաշինյանը հայտարարել է, որ դեպքից հետո կառույցում անհրաժեշտ են համապատասխան հետևություններ եւ փոփոխություններ։ Ճեպազորույցի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանի հետ էներգետիկ ոլորտում կարող ենք ունենալ գործակցություն ներկրելու եւ արտահանելու հարցով եւ խոսքը միայն Ադրբեջանի մասին չէ։ Այդ թվում Ադրբեջանի հետ կարող ենք ունենալ գործընկերություն, գործակցություն, այդ թվում էլեկտրաէներգիա արտահանելու եւ ներմուծելու մասով, ինչպես մնացած բոլոր երկրների հետ, Թուրքիայի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Վրաստանի հետ եւ այդպես շարունակ։ Ռուսաստանի հետ հարաբերությունների թեմայի շրջանակում էլ Փաշինյանը խոսեց դիվերսիֆիկացիայի անհրաժեշտության մասին, ընդգծելով, որ Հայաստանը չի ընդունում բացառիկ հարաբերությունների տրամաբանությունը։ Իսկ ռուսական կոնսենսիայի ներքո գտնվող երկաթուղու հարցում վարչապետի խոսքով Երևանը չի ցանկանում գնալ կտրուկ քայլերի, նախընտրելի տարբերակը Ռուսաստանի հետ համաձայնության գալն ու բարեկամական լուծում գտնելն է։ Մենք ուզում ենք բարեկամական լուծում։ Բարեկամականը, որ Ռուսաստանի մեր գործընկերները կոնցեսիոն իրավունքը վաճառեն երրորդ կողմին շուկայական նորմալ գնով։ Ընդ որում նաև փորձագետներ կան, արդեն գներ են ասում, որ օբյեկտիվորեն ինչ կարող է արժենալ դա, որ բավականին ծանրակշիռ գումարը հաշվի առնելով նաև այս ընթացիկ իրավիճակները։ Իսկ վերջում ներքաղաքական ամենասուր հարցերի մասին Փաշինյանին հարցրեցին, ինչու է կաթողիկոս Գարեգին II կողմից կարգազանց թեմի առաջնորդին կարգալույծ անելու որոշումը դարձել իրավական գործընթացի առիթ, այն դեպքում, երբ նույն Փաշինյանը իր ենթականերին կարող է աշխատանքից ազատել նույնիսկ SMS-ով կամ WhatsApp-ով, եթե նրանք չեն ենթարկվում իր որոշումներին։ Լրագրողը համեմատեց իրավիճակները, նշելով, որ կաթողիկոսն էլ իր կառույցի ղեկավարն է եւ ունի որոշումներ կայացնելու իր լիազորությունը։ Փաշինյանը պատասխանեց, Հայաստանում բոլորն օրենքի առաջ հավասար են, իսկ կաթողիկոսի գործողությունների իրավական գնահատականը համապատասխան մարմինների հարցն է։